ընդամենը դրանից մեկ ամիս էր, թե ամիս ու կես առաջ էր, իրենք ազգային ժողովում այդ ամբիոնից իրանց ճղում էին, որ թոշակները չեն կարա բարձրացնեն ու որ ընդհանրապես թոշակառուին պետք չի թոշակ բարձրացնել, այդքան փողը ինչ են անում, հիշում ես, չէ՞։ Իմաստուն չեն ծախսել, հա, չեն իմանալու որտեղ ծախսեն։ Այսինքն այդ ակնհայտ ընտրակաշառք հա, էլ չասեմ, որ իրանց կազմակերպությունները շարունակում են բարեգործությունը նույն ձևով։ Հա։ Այդ հիմա այդ շոուները, թե չգիտեմ, բաժանվել ենք իրար հետ, չենք ապրում եւ այլն, Իմ քայլը ՔՊ-ի հիմնադրամն է։ Այո։ Ու այդ հիմնադրամը այսօր, լավ, ասենց ասեմ, իշխանական ուժի Նիկոլ Փաշինյանի հետ ուղիղ աֆիլիացիա ունեցող հիմնադրամը ինքը դադարեցրել է կրթաթոշակներ տալ, չգիտեմ, ինչ որ ծրագրեր անցկացնել եւ այլն, իհարկե ոչ։ Էլի քեյսեր կա, էլի դեպքեր կան, հա։ Իհարկե այդ դեպքերի հետևից բանը չի գնում Դանիել Իոնիսյանը, տենց բարդ հարցերով իրան չի ծանրաբեռնում։